Մի միլիարդատեր կործանված կնոջ մահվանից անսպասելի մխիթարություն է գտնում, երբ համեստ մի աղջիկ նրան հրավիրում է պարելու։ Այս անմեղ ժեստը առաջացնում է վրեժի, անարդարության շոկային բացահայտումների ալիք։ Բայց հենց այս անհավանական կապն է, որ փոխում է ճակատագրեր բացահայտում ճշմարտություններ քաղաքի էլիտայի առջ։ Արը մայր էր մտնում հյուսիսային պողոտայի վրա, մինչ Արմեն Մալխասյանը իր գրասենյակի վերջին հարկի համայնապատկերային պատուհանից դիտում էր քաղաքը։ 55 տարեկանում նա ղեկավարում էր Հայաստանի խոշորագույն բիզնես կոնգլոմերատներից մեկը, որի ներդրումները տարածվում էին քաղաքացիական շինարարությունից մինչ գերժամանակակից տեխնոլոգիաներ։ Նրա կարողությունն անհաշվելի էր, բայց նրա հայացքը միշտ հեռուներում մի թախիծ էր կրում, որը ոչ մի գումար չէր կարող ջնջել։ Արդեն 3 տարի էր անցել, ինչ Հեղինեն, նրա կինը, հեռացել էր կյանքից դեգեներատիվ հիվանդության դեմ երկարատ պայքարից հետո։ Նրա հետ հեռացել էր նա կյանքի այն վերջին կայծը, որ բնակվում էր գործարարի սրտում։ Մնացել էր միայն մեխանիկական գոյությունը, բաժանված հանդիպումների, նվիրատվության չեկերի ստորագրությունների Երանի ամենաէլիտար թաղամասերից մեկում, Վահագնի թաղամասում գտնվող իր առանձնատան անքուն գիշերների միջ։ Պարոն Մալխասյան, հիմնադրամից Տիկին Կիրակոսյանն է գծի վրա։ Պնդում է, որ հաստատեք ձեր ներկայությունը վաղը երեկոյան Խաչատուր Աբովյանի անվան դպրոցի բարեգործական պարահանդեսին, արդեն 3-րդ անգամն էր այդ օրը հայտարարում Կարինեն, նրա քարտուղարուհին։ Արմենը հոգոց հանեց, ուղղելով դաստակին ամրացված ոսկե ժամացույցը։ Ասա նրան, որ այո, այնտեղ կլինեմ։ Միայն չեկը հանձնելու համար, անձգան պատասխանեց նա, կարծես ատամնաբույժի հետ հանդիպում հաստատեր։ Մալխասյանի հիմնադրամը, որը ստեղծվել էր ի հիշատակ Հեղինեի, ֆինանսավորում էր կրթական նախագծեր ամբողջ երկրում։ Դա միակ ժառանգությունն էր, որ Արմենն իսկապես գնահատում էր, թե առավելագույնս խուսափում էր հանրային ելույթներից, որոնք պահանջում էր իր պաշտոնը։ Բայց այս անգամ փախչելու տեղ չկար։ Աբովյանի դպրոցի ամենամյա պարահանդեսը, որին մասնակցում էին երանյան էլիտայի երեխաները, միջոցառում էր, որը համատեղում էր բարեգործությունն ու սոցիալական շքեղությունը։ Որպես նոր գրադարանի գլխավոր նվիրատու, նրա ներկայությունը գրեթե պարտադիր էր։ Քաղաքի մյուս ծայրում, Մալաթիա Սեբաստիա թաղամասում, Լուսինե Հովհաննիսյանն ավարտում էր իր դստեր՝ Սոֆիայի համար բաց վարդագույն զգեստի կարը։ 35 տարեկանում Լուսինեն աշխատում էր որպես տնային տնտեսուհի Ռուզաննա Ավագյանի առանձնատանը, ով Աբովյանի դպրոցի ծնողխորհրդի նախագահն էր Երանյան բարձր հասարակության ամենաազդեցիկ կանանցից մեկը։ Հանգիստ կանգնիր, աղջիկս։ Մնացել է միայն քղանցքն ուղղել, ասում էր Լուսինեն, բերանում քորոցներ պահած, ծնկի իջած փոքրիկ Սոֆիայի առջ, ով չէր կարողանում զսպել իր հուզմունքը։ Պապիկին դուր կգար տեսնել, թե ինչպես եմ ապրում, այնպես չէ՞ մամ, հարցրեց 10 տարեկան աղջնակը, նրա շագանակագույն աչքերը փայլում էին սպասումից։ Լուսինեն քնքշորեն ժպտաց։ Նրա հայրը Սարգիս Հովհաննիսյանը եղել էր հայկական բանակի հարգված սերժանտ, բարգատրված մարդասիրական առաքելությունների ընթացքում ցուցաբերած խիզախության համար։ Չնայած այն հնարավորություններին, որոնք կարող էր տալ նրա համբավը, նա ընտրել էր ապրել պարզությամբ, ազնվությամբ, արժեքներ, որոնք փոխանցել էր դստերն ու թոռնուհուն, նախքան կյանքից հեռանալը։ Այո, սիրելիս։ Նա միշտ ասում էր, որ ռիթմը քո արյան մեջ է, պատասխանեց նա, ջերմությամբ հիշելով հորը։ Դպրոցի գարնանային պարահանդեսը ավանդական միջոցառում էր, որտեղ աշակերտները, ծնողները, բարերարները հավաքվում էին նշելու կիսամյակի ավարտը։ Թե Սոֆյան այնտեղ չէր սովորում, նա հաճախում էր թաղամասի հանրակրթական դպրոց, նրան թույլատրվել էր ուղեկցել մորը, ով պետք է աշխատեր հատուկ այդ առիթով վարձված օժանդակ անձնակազմի կազմում։ Միջոցառման երեկոյան Աբովյանի դպրոցի հանդիսությունների սրահը փայլում էր բյուրեղյա ջահերի տակ։ Թարմ ծաղիկների կոմպոզիցիաներով էլեգանտ զարդարված սեղանները շրջապատում էին պարահրապարակը, որտեղ պաշտոնական հագուստով դեռահասները զվարճանում էին կենդանի նվագախմբի հնչյունների ներքո։ Ռազմավարական անկյուններում երանյան բարձր հասարակության ներկայացուցիչները զրուցում էին բիզնեսի, քաղաքականության վերջին բամբասանքների մասին։ Արմենը ժամանեց ուղիղ ժամը 8-ին, հագին անթերի մուգ կապույտ իտալական կոստյում։ Նա հակիրճ ողջունեց տնօրենին, հիմնադրամի խորհրդի մի քանի անդամների, հանձնեց նոր գրադարանի կառուցման խորհրդանշական չեկը, քաշվեց բարին մոտ մի անկյուն, որտեղ հույս ուներ աննկատ մնալ, մինչ կարողանար հեռանալ, առանց ուշադրություն գրավելու։ Իր արտոնյալ դիրքից նա ձանձրույթի անհարմարության խառնուրդով դիտում էր իր շուրջը տիրող թեթամտությունը։
Չափազանցված ծիծաղը, մակերեսային մեկնաբանությունները, հաշվարկված հայացքները, ամեն ինչ նրան թվում էր մի մեծ բեմականացում, որի մասն ինքն էլ մի ժամանակ եղել էր, երբ Հեղինեն իր կողքին էր, կյանքը դեռ իմաստ ուներ։ Սոֆյան մորն օգնում էր խոհանոցում, քաղցրավենիքները սկուտեղների վրա դասավորելով։ Նա հագել էր այնքան սիրով կարված պարզ վարդագույն զգեստը, իսկ գանգուր մազերը հավաքված էին երկու կողային հյուսերի մեջ, զարդարված զգեստին համապատասխան ժապավեններով։ Այստեղ մնա, Սոֆյա։ Խոհանոցից դուրս չգաս, զգուշացրեց Լուսինեն, դուրս գալով խորտիկների սկուտեղով, հյուրերին հյուրասիրելու։ Բայց աղջկա հետաքրքրասիրությունն ավելի ուժեղ գտնվեց։ Հենց որ մայրը հեռացավ, Սոֆյան սողոսկեց գլխավոր սրահ, հիացած լույսերով, երաժշտությամբ էլեգանտ հագուստներով։ Քայլելով հյուրերի միջով, նա հասավ պարահրապարակի եզրին, որտեղ հիացմունքով դիտում էր վալսի հնչյունների ներքո պտտվող զույգերին։ Հենց այդ պահին նրա հայացքը հանդիպեց բարի մոտ կանգնած Արմենի միայնակ կերպարանքին, ում ձեռքին անձեռնխելի վիսկիի բաժակն էր։ Այդ կանգնած տղամարդու խիստ կեցվածքում կորած հայացքում մի բան կար, որը գրավեց աղջկա ուշադրությունը, մի խորը տխրություն, որը նման էր նրան, ինչ ինքն էր զգացել, երբ պապիկը հեռացավ։ Առանց երկու անգամ մտածելու, առաջնորդվելով մի խիզախությամբ, որը պապիկը միշտ գովում էր, Սոֆյան հատեց սրահը, ուղղվեց դեպի գործարարը։ Նա կանգնեց նրա առջ, ուղղեց զգեստը պարզ ու վճռական ձայնով ասաց. «Պարոն, կցանկանայիք ինձ հետ ապրել»։ Արմենը հայացքն իջեցրեց, զարմացած անսպասելի մոտեցումից։ Նա տեսավ թխամաշկ, արտահայտիչ աչքերով մի փոքրիկ աղջկա, որը նայում էր նրան հույսի վճռականության խառնուրդով։ «Ես», հարցրեց նա, շփոթված։ «Այո, պարոն։ Պապիկս ասում էր, որ երբեք չի կարելի որևէ մեկին երեկույթին մենակ թողնել», պարզությամբ պատասխանեց Սոֆյան։ «Իսկ դուք շատ մենակ եք թվում»։ Այդ մանկական դիտարկման մեջ, այդքան ուղիղ անկեղծ, մի բան հուզեց Արմենին այնպես, ինչպես տարիներ շարունակ չէր զգացել։ Մի կարճ ակնթարթ անտարբերության դիմակը, որը նա կրում էր որպես պաշտպանություն աշխարհից, քանդվեց, բացահայտելով տատանվող ժպիտ։ «Չգիտեմ, թե որքանով դա տեղին կլինի», սկսեց նա, շուրջը նայելով։ «Ինչու ոչ», պնդեց Սոֆյան։ «Սա ընդամենը պար է։ Ես քայլերը գիտեմ, պապիկս է սովորեցրել։ Կարող եմ ցույց տալ»։ Սրահի մյուս կողմում Ռուզաննա Ավագյանը աճող վրդովմունքով դիտում էր տեսարանը։ Նա անմիջապես ճանաչեց Սոֆյային, իր տնտեսուհու դստերը, չէր կարողանում հավատալ իր տեսածին։ Ծայրամասից մի աղջիկ, տնտեսուհու դուստր։ Մոտենում է երկրի ամենահզոր մարդկանցից մեկին։ Միթե այս աղջիկը դաստիարակություն չունի, մեկնաբանեց նա ընկերուհուն, շամպայնի բաժակը մոտեցնելով կարմիր ներկված շուրթերին։ Վաղը Լուսինեի հետ լուրջ խոսակցություն եմ ունենալու։ Անտարբեր քննադատություններին Սոֆյան ձեռքը մեկնեց Արմենին, ով մի պահ տատանվելուց հետո ընդունեց այն։ Նրանք միասին ուղղվեցին դեպի պարահրապարակ, առաջացնելով հետաքրքրասեր հայացքներ որոշ շուկներ հյուրերի շրջանում։ Նվագախումբը, նկատելով անսովոր պահը, սկսեց նվագել ավելի մեղմ մեղեդի։ Սրահի կենտրոնում փոքրիկ Սոֆյան զարմանալի բնականությամբ առաջնորդում էր հզոր գործարարի քայլերը։ Արմենը, սկզբում անհարմար զգալով, շուտով տրվեց պահին։ 3 տարվա մեջ առաջին անգամ նա իր սիրտը բնակեցրած դատարկությունից բացի այլ բան զգաց, անսպասելի թեթություն, անկեղծ ուրախության կայծ։ «Ինչ է քո անունը», հարցրեց նա, մինչ նրանք մեղմորեն պտտվում էին։ «Սոֆյա Հովհաննիսյան, պարոն»։ «Իսկ ձերը»։ «Արմեն Մալխասյան»։ «Երկար անուն է», նկատեց նա բյուրեղյա ծիծաղով։ «Կարող եմ ձեզ ուղղակի Արմեն ասել»։ Նա գլխով արեց, զարմանալով ինքն իր վրա, որ չի անհանգստանում աղջնակի անկաշկանդությունից։ Ինչ-որ կերպ, այդ անծանոթ երեխայի հետ իմպրովիզացված պարը դառնում էր ամենաիսկական պահը, որ նա ապրել էր տարիներ շարունակ։ Լուսինեն, վերադառնալով խոհանոց չգտնելով դստերը, անհանգստացած դուրս եկավ նրան փնտրելու։ Երբ վերջապես նրան տեսավ սրահի մեջտեղում պարելիս մի հարգարժան պարոնի հետ, ում նա անմիջապես չճանաչեց, սիրտը քիչ մնաց կանգներ։ Նա արագ ճանապարհ բացեց հյուրերի միջով, դստերը բերելու, վախենալով, որ Սոֆյան անհանգստացնում է ինչ-որ կարևոր մարդու։ Հենց այդ ժամանակ նրա հայացքը հանդիպեց իր տիրուհու Ռուզաննայի հայացքին, ով դիտում էր տեսարանը մի արտահայտությամբ, որը նա լավ գիտեր, արամարանքի զսպված զայրույթի խառնուրդ։ Այդ պահին Լուսինեն հասկացավ, որ այդ գիշերը, ինչ-որ կերպ, ընդմիշտ կփոխի իրենց կյանքը։
Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասացեք մեզ, թե որ քաղաքից եք մեզ դիտում, մենք շարունակում ենք։ Խոստանում եմ, որ սա կլինի լավագույն պատմությունը, որ երբեք լսել եք ձեր կյանքում։ Պարահանդեսի հաջորդ առավոտյան Արմեն Մալխասյանի պենթհաուսը ողողված էր արի առաջին ճառագայթներով։ Տարիների մեջ առաջին անգամ գործարարը քնել էր առանց դեղերի օգնության։ Նրա մտքում Սոֆյայի անկեղծ ժպիտը դեռ հնչում էր որպես համառ մեղեդի։ Այդ երեխայի մեջ մի բան ճեղքել էր մեկուսացման այն պատնեշը, որի մեջ նա ապրում էր Հեղինեի հեռանալուց հետո։ Նախաճաշի ընթացքում, որը մատուցվեց ուղիղ ժամը 7-ին, Արմենը զարմացրեց իր սպասավորին, խնդրելով թերթեր մի սովորություն, որը վաղուց թողել էր։ Մինչ թերթում էր էջերը, զանգեց նրա բջջային հեռախոսը։ Վահագն Մելիքյանն էր, նրա անձնական անվտանգության պետը, ավելի քան 2 տասնամյակի վստահելի մարդը։ Բարի լույս, պարոն Մալխասյան։ Ստացել եմ ձեր հաղորդագրությունը։ Ինչ է ձեզ անհրաժեշտ։ Արմենը մի պահ տատանվեց, մտածելով, թե արդյոք իմպուլսիվ կամ նույնիսկ անտեղի չի վարվում։ Բայց նրա մեջ մի բան պահանջում էր ավելին իմանալ այդ փոքրիկ աղջկա նրա ընտանիքի մասին։ Տեղեկություններ եմ ուզում Սոֆյա Հովհաննիսյան անունով մի աղջկա մասին։ Երեկ ինձ հետ պարեց Աբովյանի դպրոցի պարահանդեսին։ Մոտ 10 տարեկան պետք է լինի։ Ուզում եմ իմանալ, թե որտեղ է ապրում, ում հետ, ինչպիսին է ընտանիքի վիճակը։ Զգույշ եղիր, Վահագն։ Կենտրոնում, Երանի հեղինակավոր թաղամասում, Ավագյանների առանձնատան առավոտը սկսվում էր սովորական ծեսով։ Ռուզաննան, անթերի հագնված նույնիսկ տանը մնալու օրվա համար, խմում էր իր բուսական թեյը, վերանայելով շաբաթվա սոցիալական օրակարգը։ Լուսինեն ժամանել էր ուղիղ 6:30, ինչպես միշտ, այժմ կարգի էր բերում խոհանոցը, տիրուհու նախաճաշը պատրաստելուց հետո։ Լուսինեի ժամանումից ի վեր օդում կախված ծանր լռությունը խախտվեց ճենապակյա ափսեի վրա չափազանց ուժգին դրված բաժակի մետաղական ձայնից։ Լուսինե, այստեղ արի, Ռուզաննայի ձայնը հնչեց սառը զուսպ, բայց սպառնալիքի նոտայով, որը տնտեսուհին լավ գիտեր։ Այո, տիկին, պատասխանեց Լուսինեն, ձեռքերը գոգնոցին սրբելով, նախքան հյուրասենյակում ներկայանալը։ Ուզում եմ, որ բացատրես, թե ինչ էր անում քո դուստրը երեկ, պարելով Արմեն Մալխասյանի հետ գլխավոր սրահի մեջտեղում։ Երեսանը կասկած չէր թողնում։ Դա պարզ հարց չէր, այլ մեղադրանք։ Տիկին, ներողություն եմ խնդրում։ Սոֆյան պետք է մնար խոհանոցում, բայց փախել է, երբ ես չեմ նայել։ Նա մտադրություն չի ունեցել որևէ մեկին անհանգստացնելու, բացատրեց Լուսինեն, զգալով, թե ինչպես են ձեռքերը թեթակի դողում։ Անհանգստացնել, Ռուզաննան անզգա ծիծաղեց։ Դու գաղափար ունես, թե ով է Արմեն Մալխասյանը։ Այս երկրի ամենահզոր մարդկանցից մեկը։ Նա մեկը չէ, որին կարող է մոտենալ ցանկացած երեխա, առավել տնտեսուհու դուստրը։ Խոսքերը Լուսինեին հարվածեցին ապտակի պես, բայց նա պահպանեց իր հանգստությունը, տարիների փորձը նուրբ ոչ այնքան նուրբ նվաստացումների դիմաց իր զգացմունքները թաքցնելու մեջ։ Ներեցեք, տիկին։ Այլս չի կրկնվի։ Ռուզաննան ոտքի կանգնեց, ուսումնասիրված շարժումով ուղղելով Մարգարտե վզնոցը։ Գիտես, Լուսինե, ես միշտ հավատացել եմ, որ դու տարբեր ես։ Ավելի։ Գիտակից քո տեղի մասին։ Հիասթափված եմ, նա դրամատիկ դադար տվեց։ Հիմա գնա իմ սենյակ կարգի բեր իմ զարդասեղանը։ Այնտեղ գտնվող արծաթե լուսանկարի շրջանակը պետք է մաքրվի հատուկ խնամքով։ Մալաթիա Սեբաստիայի համեստ բնակարանում Սոֆյան ավարտում էր դպրոցի համար պատրաստվելը, դեռս հիացած նախորդ գիշերվա հիշողություններով։ Մամ, տեսա՞ր, թե պարոն Արմենն ինչ լավ էր պարում։ Նա ասաց, որ մոռացել էր, թե ինչ է պարելը, ուրախ մեկնաբանում էր նա, մազերը հավաքելով։ Կարծում ես, մի օր նորից կտեսնեմ նրան։ Տիկին Անահիտը, հարանուհին, որը խնամում էր Սոֆյային, մինչ Լուսինեն աշխատում էր, ժպտաց աղջկա ոգորությանը։ Աշխարհը կլոր է, փոքրիկ։ Ով գիտի։ Հիմա գնացինք, թե չեք ուշանաս։ Մալխասյան կորպորացիայի գրասենյակում Արմենը վերանայում էր որոշ պայմանագրեր, երբ Վահագնը ներս մտավ, զուսպ, ինչպես միշտ, թիտակ թղթապանակով։ Պարոն, ունեմ ձեր խնդրած տեղեկությունները։ Արմենը մատնացույց արեց իր դիմացի աթոռը, հանկարծակի անհանգստանալով։ Սոֆյա Հովհաննիսյան, 10 տարեկան, Երանի Պողոս Նուբարի անվան դպրոցի աշակերտուհի։ Ապրում է մոր Լուսինե Հովհաննիսյանի հետ, 35 տարեկան, տնային տնտեսուհի Ռուզաննա Ավագյանի առանձնատանը, կենտրոնում։
Հայրը բացակայում է, երբեք չի ճանաչել հայրությունը։ Ընտանիքն ապրում է փոքր բնակարանում Մալաթիա Սեբաստիա թաղամասում։ Մորական պապը, Սարգիս Հովհաննիսյանը, եղել է բանակի սերժանտ, մահացել է 2 տարի առաջ։ Վահագնը դադար տվեց, շարունակելուց առաջ։ Հետաքրքիրն այն է, պարոն, որ սերժանտ Սարգիսի պատմությունը։ Նա պարգևատրվել է խիզախության համար Աֆրիկայում Հայիթիում մարդասիրական առաքելությունների ժամանակ։ Փրկել է տասնյակ քաղաքացիական անձանց երկրաշարժից հետո փրկարարական գործողության ընթացքում։ Բազմիցս հրաժարվել է պաշտոնի բարձրացումներից ֆինանսական արտոնություններից, նախընտրելով մնալ որպես կադրային սերժանտ։ Հայտնի էր իր անսասան ազնվությամբ։ Արմենը լսում էր աճող հետաքրքրությամբ մի բան, որը հազվադեպ էր նրա համար, ով սովորաբար քիչ հուզականություն էր ցուցաբերում ցանկացած հարցի շուրջ։ Էլի բան կա, որ պետք է իմանամ։ Ֆինանսական վիճակը ծանր է։ Վարձը 2 ամիս ուշացած է։ Աղջիկը բալետի դասերի է հաճախում տեղի ՀԿ-ում։ Մայրն աշխատում է տիկին Ավագյանի մոտ 5 տարի, շաբաթը 6 օր։ Արմենը գլխով արեց, շարժումով ազատելով Վահագնին։ Երկար րոպեներ նա նայում էր սեղանի վրա դրված թղթապանակին, զգալով տարօրինակ կապ այն ընտանիքի հետ, որին նույնիսկ չէր ճանաչում։ Փոքրիկ Սոֆիայի վարքի մեջ մի բան կար, որը նրան հիշեցնում էր այն մաքրությունն ու անկեղծությունը, որը Հեղինեն միշտ գնահատում էր։ Ավագյանների առանձնատանը օրն անցնում էր սովորականի պես, մինչ որ երկրորդ հարկի միջանցքից ճիչ լսվեց։ Լուսինե, անմիջապես այստեղ արի։ Տնտեսուհին վազեց դեպի գլխավոր ննջասենյակ, որտեղ գտավ Ռուզաննային կանգնած զարդասեղանի մոտ, դեմքը խեղաթյուրված զայրույթի արտահայտությամբ։ Ինչ է պատահել, տիկին։ Անմեղ մի ձացիր, մեղադրեց Ռուզաննան, մատնացույց անելով զարդասեղանը։ Որտեղ է իմ արծաթե լուսանկարի շրջանակը։ Այն, որը պատկանում էր տատիկիս։ Լուսինեն շփոթված նայեց այն դատարկ տարածքին, որտեղ սովորաբար լինում էր այդ առարկան։ Այնտեղ էր, երբ ավելի վաղ կարգի էի բերում սենյակը, տիկին։ Ես մաքրեցի այն, ինչպես խնդրել էիք։ Սուտ է, Ռուզաննան բարձրացրեց ձայնը։ Ես վաղուց էի կասկածում։ Փոքր իրեր էին անհետանում, իրերը տեղում չէին։ Մտածում էի, որ կարող եմ սխալվել, բայց հիմա վստահ եմ։ Լուսինեի արյունը սառեց, երբ հասկացավ ակնարկը։ Տիկին, ես երբեք չէի վերցնի մի բան, որը ինձ չի պատկանում։ 5 տարի այստեղ աշխատելով 5 տարվա հնարավորություններ, տեսնելու, թե որտեղ եմ պահում արժեքավոր իրերը, ընդհատեց Ռուզաննան։ Կարծում եմ, տեսել ես լուսանկարի շրջանակը, հիշել ես, որ այն ամբողջական արծաթից է, որոշել ես, որ արժե ռիսկի դիմել։ Ոչ, տիկին, խնդրում եմ, Լուսինեի ձայնը դողաց։ Այն պետք է տան մեջ ինչ-որ տեղ լինի։ Կարող եմ օգնել փնտրել։ Ռուզաննան դաժանորեն ժպտաց։ Անհրաժեշտ չի լինի։ Ես արդեն ոստիկանություն եմ կանչել։ Լուսինեի աշխարհը փլուզվեց։ Նա գիտեր, որ անմեղ է, բայց նա գիտեր, թե որքան հզոր է Ռուզաննա Ավագյանը։ Իր խոսքը, ընդդեմ Երանյան բարձր հասարակության ամենաազդեցիկ կանանցից մեկի խոսքի։ Խնդրում եմ, տիկին։ Ես փոքրիկ դուստր ունեմ։ Երբեք ձեզնից ոչինչ չեմ վերցրել։ Պետք է որ սխալմունք լինի։ Սխալմունքն իմն էր, քեզ վստահելով, հակադարձեց Ռուզաննան, քայլելով դեպի դուռը։ Հավաքիր իրերդ, հեռացիր իմ տնից։ Քո վերջին աշխատավարձը կպահվի, մինչ առարկան հայտնվի։ Եվ շնորհակալ եղիր, որ ես չեմ պնդում ոստիկանական հայտարարության վրա։ 40 րոպե անց Լուսինեն քայլում էր կենտրոնի մայթով, պայուսակում իր անձնական իրերը, դեմքը նշանավորված լուռ արցունքներով։ 5 տարվա աշխատանքն ավարտվեց անարդար մեղադրանքով։ Առանց երաշխավորագրերի, առանց աշխատավարձի, առանց նախազգուշացման։ Ինչպես պետք է վճարեր ուշացած վարձը։ Ինչպես պետք է ուտելիք գներ Սոֆիայի համար։ Գրպանում նրա հեռախոսը թրթռաց։ Տիկին Անահիտն էր։ Լուսինե, սիրելիս, անհանգստացած եմ։ Մի տղամարդ կա այստեղ, շենքի մոտ, քեզ է հարցնում։ Ասաց, որ պարոն Արմեն Մալխասյանի անվտանգությունից է։ Ինչ է կատարվում։ Լուսինեի սիրտը սկսեց արագ բաբախել։ Ինչ կարող էր ուզել գործարարը իրենից։ Հնարավոր է, որ տիկին Ռուզաննան այդքան արագ տարածած լիներ կեղծ մեղադրանքը։ Ասա, որ 1 ժամից կհասնեմ, Անահիտ։ Դեռ ոչինչ մի ասա Սոֆիային։
Մինույն ժամանակ Ռուզաննա Ավագյանի թաշկինակների դարակում թաքնված արծաթե լուսանկարի շրջանակը փայլում էր անձեռնմխելի հաշվարկված ծրագրի մի մասը, պատժելու այն տնտեսուհուն, ում դուստրը համարձակվել էր պարել Արմեն Մալխասյանի հետ։ Մալխասյան կորպորացիայի շքեղ գրասենյակում Արմենը ստորագրում էր որոշ փաստաթղթեր, երբ զանգեց նրա բջջայինը։ Վահագններ։ Պարոն, մի իրավիճակ ունենք։ Տիկին Լուսինե Հովհաննիսյանին այսօր աշխատանքից հեռացրել են գողության մեղադրանքով։ Ինչպես երում է, մի արծաթե լուսանկարի շրջանակ է ենթադրաբար անհետացել։ Արմենը կնճռոտեց ճակատը, զգալով աճող անհանգստություն։ Հետաքրքիր զուգադիպություն է, պարահանդեսից անմիջապես հետո։ Ավելին իմացիր, Վահագն։ Ուզում եմ իմանալ, թե կոնկրետ ինչ է պատահել։ Եվ զգուշորեն կապի մեջ մնա ընտանիքի հետ։ Անջատելով հեռախոսը, գործարարը քայլեց դեպի պատուհանը, նորացված հայացքով դիտելով Երանի համայնապատկերը։ Տարիների մեջ առաջին անգամ նա ցանկություն զգաց գործելու, ներգրավվելու։ Սոֆյայի պարզ խիզախ ժեստը արթնացրել էր մի բան, որը նա համարում էր ընդմիշտ կորսված՝ իր մարդկայնությունը։ Կարինե, կանչեց նա իր քարտուղարուհուն ինտերկոմով։ Չեղարկիր շաբաթվա մնացած հանդիպումներս։ Եվ հրատապ հանդիպում նշանակիր հիմնադրամի իրավաբանական ֆինանսական բաժինների հետ։ Մի նոր նախագիծ ունեմ մտքումս։ Մալաթիա Սեբաստիայում Լուսինեն հասավ տուն, հոգնած ընկճված, միայն թե գտնի Վահագն Մելիքյանին, որը համբերատար սպասում էր հասարակ շենքի նախասրահում։ Միջին տարիքի տղամարդը, իր զուսպ կոստյումով հարգալից կեցվածքով, անտեղի էր թվում այդ միջավայրում։ Տիկին Հովհաննիսյան։ Իմ անունը Վահագն է, աշխատում եմ պարոն Արմեն Մալխասյանի մոտ։ Նա կցանկանար խոսել ձեզ ձեր դստեր հետ։ Հնարավոր է։ Լուսինեն նայեց Վահագնին կասկածանքի վախի խառնուրդով։ Ռուզաննայի տանը գրած նվաստացումից հետո նրա խոցելիությունը բաց էր որպես վերք։ Թույլ տալ, որ անծանոթը, նույնիսկ եթե ներկայացնում էր հզոր մարդու, մտներ իր կյանք այդ պահին, չափազանց ռիսկային էր թվում։ Ինչու է պարոն Մալխասյանը ուզում խոսել մեզ հետ, հարցրեց նա, պահպանելով հաստատակամությունը չնայած հանգամանքներին։ Նա տպավորված էր ձեր դստերով պարահանդեսին, անկեղծորեն պատասխանեց Վահագնը։ Եվ իմացել է այսօր Ավագյանների առանձնատանը տեղի ունեցածի մասին։ Հավատում է, որ կարող է օգնել։ Հույսի մի կայծ անցավ Լուսինեի սրտով, որն արագորեն փոխարինվեց հպարտությամբ։ Նա ողորմություն չէր ուզում, հարուստ փրկչի կարիք չուներ։ Նա նախկինում էլ դժվարությունների էր հանդիպել արժանապատվորեն հաղթահարել դրանք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար, բայց ես կարիք չունեմ, որ որևէ մեկը լուծի իմ խնդիրները, հայտարարեց նա, ուղղելով կեցվածքը։ Ասացեք պարոն Մալխասյանին, որ շատ բարի էր նրա կողմից անհանգստանալը։ Վահագնը հարգալից գլխով արեց, նրան տալով մի այցեքարտ։ Լիովին հասկանում եմ։ Եթե մտափոխվեք, սա իմ ուղիղ կապն է։ Ցանկացած պահի ձեր տրամադրության տակ կլինեմ։ Բարձրանալով 4-րդ հարկի համեստ բնակարանի աստիճաններով, Լուսինեն զգաց իրականության ծանրությունը, որը փլվեց իր ուսերին։ Ինչպես պետք է բացատրեր Սոֆյային, որ կորցրել է աշխատանքը։ Ինչպես պետք է վճարեին արդեն ուշացած վարձը։ Դստեր կրթության համար պահված խնայողությունները պետք է օգտագործվեին առաջիկա ամիսներին գոյատելու համար, մինչ նոր տեղ գտներ։ Մամ, բացականչեց Սոֆյան, տեսնելով նրան, վազեց գրկելու։ Այսօր շուտ ես եկել։ Տիկին Անահիտն ասաց, որ մի տղամարդ քեզ էր փնտրում։ Լուսինեն ստիպված ժպտաց, շոյելով դստեր գանգուր մազերը։ Պարզապես մի ծանոթ էր, սիրելիս։ Կարոր բան չկար, ստեց նա, պաշտպանելով դստերը դաժան իրականությունից։ Ինչպես անցավ օր դպրոցում։ Մինչ Սոֆյան ոգորված պատմում էր գիտության դասի մասին, Լուսինեն սուրճ էր պատրաստում, փորձելով կարգի բերել իր մտքերը։ Պետք է զանգահարեր հին տիրուհիներին, երաշխավորագրեր խնդրեր, գուցե ընդուներ պատահական մաքրության աշխատանքներ, մինչ հիմնական բան գտներ։ Հուսահատությունը սպառնում էր կլանել նրան, բայց նա չէր կարող իրեն թույլ տալ քանդվել։ Հանուն Սոֆյայի, նա պետք է ուժեղ մնար։ Արմենի պենթհաուսում նա ստանում էր Վահագնի մանրամասն զեկույցը Լուսինեի հետ հանդիպման մասին։ Հրաժարվեց ցանկացած օգնությունից, ինչպես կանխատեսել էիք, եզրափակեց անվտանգության պետը։ Հպարտ է, չնայած ծանր իրավիճակին։ Արմենը թեթակի ժպտաց, հիշելով նույն արժանապատվությունը Սոֆյայի հայացքում։ Ինչ մայրը, այն էլ դուստրը, մրմնջաց նա, ավելի շատ իր համար, քան Վահագնի։
Իսկ ինչ պարզեցիր գողության մեղադրանքի մասին։ Կեղծ է, առանց կասկածի։ Զգուշորեն խոսեցի տան մեկ այլ աշխատակցի հետ։ Լուսանկարի շրջանակը երբեք չի կորել։ Տիկին Ավագյանն այն թաքցրել է իր սեփական դարակում։ Հստակ բեմադրություն Լուսինեին դստեր պարահանդեսի վարքի համար պատժելու։ Վրդովմունքի մի կայծ անցավ Արմենի սովորաբար անխռով դեմքով։ Այդ տեսակի հաշվարկված դաժանությունը նրան հիշեցնում էր այն բիզնես-սոցիալական աշխարհի վատագույն կողմը, որում ապրում էր, նույն կեղծավորությունն ու մարդկայնության պակասը, որը հեղինեն այդքան արամարում էր։ Պատրաստիր այն պլանը, որը քննարկել ենք, Վահագն։ Առանց մեզ մատնող հետքեր թողնելու։ Ուզում եմ, որ դա երկնային նախախնամություն թվա, ոչ թե մարդկային բարեգործություն։ Հաջորդ առավոտ Լուսինեն արթնացավ, վճռական սկսելու իր աշխատանքի փնտրտուքը։ Նա Սոֆյային թողեց տիկին Անահիտի մոտ ուղղորվեց քաղաքի կենտրոն, ռեզյումեն ձեռքին, պատրաստ անհրաժեշտության դեպքում դռնեդուռ ընկնելու։ Ժամեր տաց անարդյունք փորձերից հետո նա վերադարձավ Մալաթիա Սեբաստիա, նվազած, բայց ոչ կոտրված հույսով։ Շենք հասնելուն պես նրան դիմավորեց պարոն Հովսեփը, համատիրության նախագահը։ Տիկին Լուսինե։ Լավ է, որ եկաք։ Մի լուր ունեմ ձեզ համար։ Լուսինեի սիրտը սառեց։ Արդյոք դա այն վտարումն էր, որից այդքան վախենում էր։ Ինչ է պատահել, պարոն Հովսեփ։ Տղամարդը ժպտաց, քորելով ճաղատ գլուխը։ Ամենատարօրինակ բանը։ Այսօր առավոտյան մի ծրար եկավ համատիրության համար։ Մեջը ձեր ուշացած վճարումների ճշգրիտ գումարն էր, գումարած 3 ամիս առաջ։ Ամբողջը կանխիկ, մի գրությամբ, որտեղ ասվում էր, որ ձեր պարտքը մարելու համար է։ Լուսինեն թարթեց աչքերը, անհավատալիորեն։ Ինչպես թե։ Ո՞վ է թողել դա։ Ահա, գաղտնիքը։ Մի առաքիչ հանձնեց, արագ հեռացավ։ Ոչ անուն թողեց, ոչ էլ ուրիշ բան։ Գրության մեջ միայն ասվում էր 42 ըրտ բնակարանի ուշացած վճարումները մարելու հաջորդ 3 ամիսները կանխավճարելու համար, Լուսինե Հովհաննիսյանի։ Շշմած Լուսինեն բարձրացավ աստիճաններով, փորձելով հասկանալ, թե ինչ էր հենց նոր լսել։ Ով կարող էր նման բան անել։ Վահագն Մելիքյանի, հետաբար Արմեն Մալխասյանի կերպարը հայտնվեց նրա մտքում։ Հնարավոր է, որ նույնիսկ իր մերժումից հետո գործարարը որոշել էր անանուն օգնել։ Բացելով բնակարանի դուռը, մեկ այլ անակնկալ։ Խոհանոցի սեղանին սննդով լի սուպերմարկետի տոպրակներ կային։ Բրինձ, լոբի, միս, մրգեր, բանջարեղեն, մաքրող միջոցներ, բավարար մի ամբողջ ամսվա համար։ Անահիտ։ Որտեղից է այս ամենը, հարցրեց նա, վախեցած։ Հարանուհին ուսերը թոթվեց, նույնքան զարմացած, որքան նա։ Դռնապանն ինձ կանչեց, ասելով, որ ձեզ համար առաքում կա։ Երբ բացեցի դուռը, առաքիչն արդեն հեռանում էր։ Թողեց այս ամենը անհետացավ։ Սոֆյան վազեց գրկելու մորը, ոգորված։ Նայիր, մամ։ Նույնիսկ այն շոկոլադն էլ կա, որը մենք միայն ծննդյան օրերին ենք գնում։ Լուսինեն նստեց, զգալով, թե ինչպես են ոտքերը թուլանում։ Սա չէր կարող զուգադիպություն լինել։ Ինչ-որ մեկը հոգ էր տանում իրենց մասին, ինչ-որ մեկը ռեսուրսներով տեղեկություններով։ Տիկին Անահիտ, կարող եք Սոֆյայի հետ մի քիչ էլ մնալ։ Մի բան պետք է պարզեմ։ Վճռական քայլերով Լուսինեն գնաց թաղամասի հեռախոսախցիկ զանգահարեց այն համարին, որը Վահագնը տվել էր իրեն։ Ուզում եմ խոսել պարոն Մալխասյանի հետ, ասաց նա, հենց որ անվտանգության պետը պատասխանեց։ Գիտեմ, որ նա է արել։ Պետք է, որ անմիջապես դադարեցնի սա։ Մեկ ժամ անց Մալաթիա Սեբաստիայի հրապարակում Լուսինեն նյարդայնացած սպասում էր։ Զարմանալի չէր, երբ հայտնվեց հենց ինքը Արմեն Մալխասյանը, հագած զուսպ հագուստ, որը, այնուամենայնիվ, էլեգանտություն ուժ էր ճառագում։ Տիկին Հովհաննիսյան, պաշտոնապես ողջունեց նա։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք ինձ։ Սա հրավեր չէր, պարոն Մալխասյան, այլ պահանջ, ուղիղ պատասխանեց նա։ Դուք խառնվում եք իմ կյանքին առանց թույլտվության։ Արմենը գլխով արեց, չժխտելով մեղադրանքը։ Ես պարզապես ուզում էի օգնել։ Ես ողորմության կարիք չունեմ։ Ես ունեմ իմ հպարտությունը, իմ արժանապատվությունը։ Գործարարը մի քանի վայրկյան լուր դիտում էր նրան, նրա մեջ ճանաչելով նույն ուժը, որը տեսել էր դստեր մեջ։ Սա ողորմություն չէ, տիկին Հովհաննիսյան։ Սա ճանաչում է։
Ձեր դուստրն ինձ տվեց մի բան, որը ես տարիներ շարունակ չեմ ստացել, անկեղծ մարդկայնության մի պահ։ Բացի այդ, շարունակեց նա, նախքան կինը կկարողանար բողոքել, ես հստակ գիտեմ, թե ինչ է պատահել Ավագյանների տանը։ Դա անարդարություն էր, պայմանավորված նախապաշարմունքով, մանրունքությամբ։ Լուսինեն կուլ տվեց, պայքարելով արցունքների դեմ, որոնք սպառնում էին հայտնվել։ Ինչպես կարող եք դա իմանալ։ Ես ռեսուրսներ ունեմ, պարզապես պատասխանեց նա։ Լուսանկարի շրջանակը երբեք չի գողացվել։ Ռուզաննա Ավագյանն այն թաքցրել է, որպեսզի պատրվակ ունենա ձեզ աշխատանքից հեռացնելու, որպես պատիժ Սոֆյայի պարահանդեսի վարքի համար։ Այն բանի հաստատումը, ինչ Լուսինեն արդեն կասկածում էր իր սրտի խորքում, հարվածի պես եկավ։ Ոչ թե զարմանքի, այլ այն մարդու հաշվարկված դաժանության համար, ով նրան ճանաչում էր 5 տարի։ Ինչու եք դուք անհանգստանում, վերջապես հարցրեց նա։ Տիկին Ռուզաննայի նման մարդիկ ձեր սոցիալական շրջանակից են, ոչ թե ես։ Արմենը դառնորեն կիսաժպտաց։ Հենց այն պատճառով, որ լավ եմ ճանաչում այդ շրջանակը, գիտեմ, թե որքան թունավոր կարող է լինել այն։ Իմ կինը, Հեղինեն, նա դադար տվեց, տարիների մեջ առաջին անգամ էր նրա անունը տալիս անծանոթի մոտ, միշտ ասում էր, որ իսկական ազնվականությունը տիտղոսների կամ բանկային հաշիվների մեջ չէ, այլ անկեղծ ժեստների անբիծության մեջ է։ Ձեր դուստրն ինձ դա հիշեցրեց։ Նրանց միջ լռություն տիրեց, լցված միայն թաղամասի հեռավոր, բաբախող ձայներով։ Լուսինեն ուսումնասիրում էր այդ հզոր մարդու դեմքը, որը, զարմանալիորեն, նույնքան խոցելի էր թվում, որքան ինքը այդ պահին։ Իմացա ձեր հոր, սերժանտ Սարգիսի մասին, շարունակեց Արմենը։ Բացառիկ պատվի տեր մարդ։ Հիմա հասկանում եմ, թե որտեղից է գալիս Սոֆյայի խիզախությունը։ Նա սովորեցրել է նրան, որ ձեռք մեկնելը, երբ վախենում ես, խիզախության ամենամեծ ապացույցն է, ասաց Լուսինեն, թույլ տալով իրեն մի փոքր ժպիտ, հիշելով հորը։ Արժեքավոր դաս, համաձայնեց Արմենը։ Տիկին Հովհաննիսյան, ես չեմ կարող չեղարկել այն, ինչ Ռուզաննան արել է, բայց կարող եմ այլընտրանքներ առաջարկել։ Ոչ թե որպես ողորմություն, այլ որպես արդար հնարավորություն։ Մինչ նրանք զրուցում էին, Ավագյանների առանձնատանը Ռուզաննան մի զանգ ստացավ, որը կփոխեր նրա ծրագրերի ընթացքը։ Ինչպես թե չեղարկված է, գոռաց նա հեռախոսով։ Ասոցիացիայի բարեգործական պարահանդեսը հաստատված է ամիսներ շարունակ։ Ես կազմկոմիտեի նախագահն եմ։ Գծի մյուս կողմում Մալխասյան, հիմնադրամի քարտուղարուհին անհարմար էր թվում։ Ցավում եմ, տիկին Ավագյան։ Պարոն Մալխասյանը որոշել է հետ կանչել միջոցառման հովանավորությունը։ Առանց հիմնադրամի միջոցների մենք ստիպված կլինենք չեղարկել այն։ Սա անթույլատրելի է, բողոքեց Ռուզաննան։ Պետք է որ սխալմունք լինի։ Ես անձամբ կխոսեմ Արմենի հետ։ Պարոն Մալխասյանն այս պահին անհասանելի է։ Գործուղման է մեկնել։ Անջատելով հեռախոսը, Ռուզաննան սարսուռ զգաց իր ողնաշարով։ Ասոցիացիայի ամենամյա պարահանդեսը նրա ամենակարևոր սոցիալական միջոցառումն էր, այն մեկը, որը ամրապնդում էր նրա դիրքը երանյան սոցիալական բուրգի գագաթին։ Չեղարկումը կործանարար կլիներ նրա իմիջի համար։ Օրեր անց մի ծրար հասավ Լուսինեի տուն։ Ներսում երկու պաշտոնական հրավիրատոմ Սկարը Մալխասյան հիմնադրամի գալա պարահանդեսի համար, Հայաստանի սոցիալական օրացույցի ամենաէքսկլյուզիվ միջոցառումներից մեկը, որն ամեն տարի անցկացվում էր Երանի Ալեքսանդր հյուրանոցում։ Հրավիրատոմսերի հետ մի պարզ գրություն կար։ Պատվավոր հյուրեր։ Տրանսպորտը գեցությունը կազմակերպված են։ Սպասվում է պատասխան։ Եվ ամենազարմանալին։ Մի տուփ, որի մեջ երկու բարձր նորաձության զգեստ կար, մեկը մեծահասակի, մյուսը մանկական, երկուսն էլ խորը կապույտ երանգի, ինչպես օվկիանոսը բարձունքից, ստորագրված Հայաստանի ամենահայտնի դիզայներներից մեկի կողմից։ Լուսինեն նայում էր զգեստներին հուզմունքի վախի խառնուրդով։ Դրանք ընդունելը կնշանակեր մտնել մի աշխարհ, որը լիովին օտար էր իրեն, որտեղ իրեն կդատեին, կդիտեին։ Դրանք մերժելը կնշանակեր իրեն Սոֆյային զրկել հատուցման եզակի հնարավորությունից։ Մինույն ժամանակ Մալխասյան բանկի գլխամասային գրասենյակում Արմենը արտահերթ ժողով էր անցկացնում իր տնօրենների հետ։ Ուզում եմ, որ ձեռք բերեք կենտրոնում գտնվող Ավագյանների ընտանիքի սեփականության հիփոթեքը, հանգիստ հրահանգեց նա։ Վճարեք ներկայիս պարտատիրոջը այնքան, որքան անհրաժեշտ է, բայց արեք դա զգուշորեն, մեր դուստր ձեռնարկություններից մեկի միջոցով։ Գործադիրները զարմացած հայացքներ փոխանակեցին։
Հազվադեպ էր, որ նախագահն անձամբ ներգրավվեր փոքր մասշտաբի անշարժ գույքի գործարքներում։ Այդ սեփականության համար որե կոնկրետ ծրագիր ունեք, պարոն, ռիսկի դիմեց հարցնել ֆինանսական տնօրենը։ Արմենը թույլ տվեց իրեն մի փոքր ժպիտ։ Ասենք թե մտադիր եմ մանրակրկիտ աուդիտ իրականացնել վճարումների պայմանագրային պայմանների վերաբերյալ։ Եթե որե անկանոնություն լինի, որքան էլ փոքր, ուզում եմ, որ դրան վերաբերվեն առավելագույն խստությամբ։ Մալաթիա Սեբաստիայի բնակարանում Սոֆյան հիացմունքով պտտվում էր հայելու առաջ, հիանալով կապույտ զգեստով, որը կատարյալ նստում էր իր մանկական մարմնին։ Մամ, կարծես կախարդանք լինի։ Ինչպես նա գիտեր իմ ճշգրիտ չափսը։ Լուսինեն ժպտաց, ձեռքերում պահելով ռսվփն, որը վերջապես որոշել էր ուղարկել, հաստատելով երկուսի ներկայությունը պարահանդեսին։ Պարոն Մալխասյանի նման մարդիկ ռեսուրսներ ունեն, որոնք մեզ համար կախարդանք են թվում, աղջիկս։ Կարծում ես, այնտեղ տիկին Ռուզաննային կհանդիպենք, անմեղ հարցրեց Սոֆյան։ Լուսինեի ժպիտը մի պահ խամրեց։ Գուցե, սիրելիս։ Բայց հիմա դրա մասին մի անհանգստացիր։ Այն, ինչ Լուսինեն չգիտեր, այն էր, որ հենց այդ պահին Ռուզաննա Ավագյանը պաշտոնական ծանուցում էր ստանում Մալխասյան բանկից, որտեղ տեղեկացվում էր, որ իր հիփոթեքը ձեռք է բերվել հաստատության կողմից, որ վճարումների ամբողջական աուդիտ կիրականացվի առաջիկա օրերին, հայտնաբերված անհամապատասխանությունների պատճառով։ Արմեն Մալխասյանի Ռուզաննա Ավագյանի միջ լուր պատերազմը սկսվել էր, նրանց առաջին քայլերը պատրաստվում էին երկրաշարժ առաջացնել Երանյան բարձր հասարակության հիմքերում։ Մալխասյանը հիմնադրամի գալա պարահանդեսին նախորդող շաբաթը Լուսինեի Սոֆիայի համար հույզերի պտտահողմի վերածվեց։ Անձնական վարորդը ամեն օր ճշտապահորեն հայտնվում էր, նրանց տանելու նախապատրաստական աշխատանքների։ Զգեստների վերջնական փորձարկում, հայտնի վարսահարդարի դիմահարդարի հետ հանդիպում, նույնիսկ պաշտոնական պարահանդեսների էթիկետի կարճ դասընթաց։ Սոֆյան յուրաքանչյուր պահը կլանում էր երեխայի բնական հետաքրքրասիրությամբ, մինչդեռ Լուսինեն տատանվում էր երախտագիտության անհարմարության միջ։ Արմենի սկզբնական անանուն բարությունը վերածվել էր ավելի բարդ բանի, հրավերի, մտնելու մի աշխարհ, որը նա միշտ դիտել էր միայն ծայրամասից։ Մամ, նյարդայնանում ես, հարցրեց Սոֆյան երան մեկնելու նախորդ գիշերը, մինչ նրանք անձնական իրերով փոքրիկ ճամփրուկ էին հավաքում։ Լուսինեն ժպտաց, շոյելով դստեր մազերը։ Մի քիչ, սիրելիս։ Ամեն ինչ այնքան տարբեր է նրանից, ինչին մենք սովոր ենք։ Պապիկս ասում էր, որ նյարդայնությունը պարզապես քողարկված ոգորություն է, պատասխանեց Սոֆյան պապից ժառանգած պարզ իմաստությամբ։ Նա կհպարտանար, տեսնելով, որ մենք գալա պարահանդեսի ենք գնում, այնպես չէ։ Հոր հիշողությունը Լուսինեի աչքերը արցունքով լցրեց։ Սարգիսը միշտ երազել էր ավելի լավ կյանք տալ դստերն ու թոռնուհուն, երբեք չվարկաբեկելով իր սկզբունքները։ Այո, սիրելիս, կհպարտանար։ Հատկապես որովհետև մենք գնում ենք գլուխներս բարձր, մեր սեփական արժանինքներով։ Իր պենթհաուսում Արմենն ավարտում էր երան մեկնելու նախապատրաստությունները։ Ի տարբերություն նախորդ տարիների, երբ նա հիմնադրամի պարահանդեսին մասնակցում էր միայն արարողակարգային պարտականությամբ, այս անգամ նա անկեղծ սպասում էր զգում։ Լուսինեի Սոֆիայի ներկայությունը նոր բան էր խորհրդանշում, խզում այն էկզիստենցիալ ձանձրույթից, որը տիրում էր նրա կյանքում Հեղինեի հեռանալուց հետո։ Վահագնը մտավ գրասենյակ, ձեռքին թղթապանակ։ Վերջին զեկույցները Ավագյանի գործի վերաբերյալ, պարոն։ Արմենը գլխով արեց, ուշադրությամբ թերթելով փաստաթղթերը։ Այսինքն, նա իսկապես խնդիրներ ունի։ Հիփոթեքը մարելու հետ։ Այո, պարոն։ Ըստ երույթին, տիկին Ռուզաննան իր իրական հնարավորություններից ավելին է ներդրել, արտաքին տեսքը պահպանելու համար։ Ամուսնությունը պարոն Էդուարդ Ավագյանի հետ, որը ֆինանսապես ապահովում էր նրա ապրելակերպը, ավարտվել է 3 տարի առաջ, այդ ժամանակից ի վեր նա պարտքեր է կուտակել։ Հետաքրքիր է, մրմնջաց Արմենը։ Խոսում ենք նույն ժամանակաշրջանի մասին, երբ ես կորցրի Հեղինեին։ Կյանքեր, որոնք փլուզվում են տարբեր պատճառներով։ Վահագնը հարգալից լռություն պահպանեց, սովոր այն հազվադեպ։ Պահերին, երբ իր տերը թույլ էր տալիս իրեն անձնական խորհրդածություններ։ Իսկ լուսանկարի շրջանակի մասին։ Ապացույցները ձեռք բերեցիր։ Այո, պարոն, պատասխանեց անվտանգության պետը, մեկնելով մի ծրար։ Առանձնատան անվտանգության տեսախցիկների պատկերները, որոնց գոյության մասին նա տեղյակ չէ։ Համակարգը տեղադրվել է նախկին ամուսնու կողմից դեռ գործում է։
Պատկերները հստակ ցույց են տալիս, թե ինչպես է տիկին Ռուզաննան թաքցնում առարկան թաշկինակների դարակում, իսկ հետո մեղադրում տիկին Հովհաննիսյանին։ Արմենը լուրջ արտահայտությամբ ուսումնասիրեց լուսանկարները։ Հիանալի է։ Պատճեններ պատրաստիր միջոցառման համար։ Ուզում եմ, որ ամեն ինչ ձեռքի տակ լինի, երբ անհրաժեշտ լինի։ Կենտրոնում Ռուզաննա Ավագյանն աճող տագնապի օրեր էր ապրում։ Մալխասյանի հիմնադրամի կողմից իր բարեգործական միջոցառման հովանավորության չեղարկումը միայն սկիզբն էր։ Այժմ նա բախվում էր իր առանձնատունը կորցնելու սպառնալիքին Մալխասյան բանկի կողմից իր հիփոթեքի ձեռքբերումից հետո։ Նստած իր հյուրասենյակում, շրջապատված այն շքեղությամբ, որն այդքան գնահատում էր, Ռուզաննան պատասխանեց մի զանգի, որն ավելի էր վատթարացնում նրա վիճակը։ Ինչպես թե չեմ կարողանա մասնակցել հիմնադրամի պարահանդեսին։ Ես 10 տարի անընդմեջ հրավիրված եմ եղել։ Մալխասյանը հիմնադրամի քարտուղարուհու քաղաքավարի, բայց հաստատակամ ձայնը բողոքարկման տեղ չէր թողնում։ Ցավում եմ, տիկին Ավագյան։ Հյուրերի ցուցակն այս տարի մանրակրկիտ վերանայման է ենթարկվել։ Շատ ավանդական անուններ փոխարինվել են հիմնադրամի կողմից աջակցվող սոցիալական նախաձեռնությունների ներկայացուցիչներով։ Ռուզաննան անջատեց հեռախոսը, զայրացած։ Սկզբում չեղարկված հովանավորությունը, հետո հիփոթեքը, հիմա էլ տարվա ամենահեղինակավոր միջոցառման ցուցակից հեռացումը։ Անհնար էր այստեղ օրինաչափություն չտեսնել։ Ինչ-որ մեկը համակարգված կերպով հարձակվում էր իր սոցիալական դիրքի վրա, նա ուժեղ կասկած ուներ, թե ով կարող էր դա լինել։ Հաջորդ առավոտյան լիմուզին էր սպասում Լուսինեին Սոֆիային Մալաթիա Սեբաստիայի համեստ շենքի դիմաց։ Հարանները հետաքրքրությամբ դիտում էին, թե ինչպես են մայր ու աղջիկ, ընդամենը մի փոքրիկ ճամպրուկով, նստում շքեղ մեքենան։ Դեպի Զվարթնոց օդանավակայան հրահանգեց վարորդը։ Պարոն Մալխասյանի մասնավոր ինքնաթիռն արդեն պատրաստ է։ Թռիչքի ընթացքում Սոֆյան չէր կարողանում զսպել իր ոգորությունը, դեմքը կպցրած պատուհանին, ներքում աշխարհը դիտելու համար։ Լուսինեն, մյուս կողմից, փորձում էր ընկալել այս ամենի մեծությունը։ Մասնավոր ինքնաթիռ Ալեքսանդր հյուրանոցում համար բարձր նորաձության զգեստներ, իր առօրյա իրականության հետ հակադրությունը չէր կարող ավելի ծայրահեղ լինել։ Ինչու է նա այս ամենն անում, մամ, հանկարծ հարցրեց Սոֆյան, կարծես կարդալով մոր մտքերը։ Լուսինեն մի պահ մտածեց, պատասխանելուց առաջ։ Հավատում եմ, որ քո պարը նրա հետ ինչ-որ կարևոր բան է հուզել նրա սրտում, աղջիկս։ Երբեմն փոքր ժեստերն այնպիսի ուժ ունեն, որ մենք նույնիսկ չենք պատկերացնում։ Ալեքսանդր հյուրանոցի նախասրահում Արմենն անսպասելի զանգ ստացավ։ Պարոն Մալխասյան։ Ռուզաննա Ավագյանն է։ Նրա ձայնը սովորաբար ամբարտավան, լարված հաշվարկված խոնարհ էր հնչում։ Տիկին Ավագյան, ինչպիսի։ Անակնկալ, պատասխանեց նա քաղաքավարի սառնությամբ։ Կցանկանայի հանդիպում խնդրել այսօր երեկոյան պարահանդեսից առաջ։ Կարծում եմ, կարևոր հարցեր ունենք քննարկելու։ Արմենը թեթակի ժպտաց, նկատելով փորձի թափանցիկությունը։ Ցավում եմ, բայց իմ օրակարգը լիովին զբաղված է։ Գուցե կարողանանք զրուցել հենց միջոցառման ընթացքում։ Ես այս տարի հրավիրված չեմ, խոստովանեց Ռուզաննան, հազիվ կարողանալով թաքցնել հիասթափությունը։ Պետք է որ սխալմունք լինի։ Ոչ մի սխալմունք չկա, տիկին Ավագյան։ Հիմնադրամի ընտրությունն այս տարի առաջնահերթություն է տվել ապացուցված անբիծ բնավորությամբ մարդկանց։ Գծի մյուս կողմում լռությունը բացահայտեց խոսքերի ազդեցությունը։ Ինձ ինչ-որ բանի մեջ եք մեղադրում, պարոն Մալխասյան։ Պարզապես փաստեր եմ արձանագրում։ Հիմա, եթե ներեք։ Նախքան նա կկարողանար ավարտել զրույցը, Ռուզաննան իր վերջին խաղաքարտը նետեց։ Գիտեմ, որ այս ամենի հետում դուք եք կանգնած։ Հիփոթեքը, հովանավորության չեղարկումը, հյուրերի ցուցակից հեռացումը։ Ամեն ինչ այն պատճառով, որ այն փոքրիկ աղջիկը, իմ նախկին տնտեսուհու դուստրը, ապրեց ձեզ հետ։ Չէի պատկերացնում, որ ձեր կարգի մարդը կթողնի, որ էժանագին սենտիմենտալիզմն իրեն ազդի։ Արմենը խորը շունչ քաշեց, պահպանելով հանգստությունը։ Սխալվում եք, տիկին։ Իմ գործողությունները պայմանավորված են ոչ թե սենտիմենտալիզմով, այլ արդարությամբ։ Իդեպ, ինչպես է ձեր արծաթե լուսանկարի շրջանակը։ Արդեն գտել եք։ Մյուս կողմում հանկարծակի լռությունը բացահայտեց, որ հաղորդագրությունը հասկացվել էր։ Ռուզաննան հասկացավ, որ նա ինչ-որ կերպ գիտեր Լուսինեի դեմ իր սարքած դավադրության մասին։ Սա այսպես չի մնա, սպառնաց նա դողացող ձայնով։
Ճիշտ եք, համաձայնեց Արմենը։ Այսպես չի մնա։ Շատ ավելի վատ կլինի, եթե շարունակեք այս կեցվածքը։ Հիմա, ներեցեք, ես կարևոր հյուրեր ունեմ դիմավորելու։ Անջատելով հեռախոսը, Արմենը մի բավարարվածություն զգաց, որը տարիներ շարունակ չէր զգացել։ Ռուզաննայի հետ բախումը ավելին էր, քան անձնական վեճ։ Դա արժեքների բախում էր, որոնք Հեղինեն միշտ պաշտպանել էր՝ ազնվություն, արդարություն, կարեկցանք, ընդդեմ սոցիալական աշխարհի մակերեսային դաժանության, որն այդքան խեղդել էր իրենց։ Կեսօրին Լուսինեին Սոֆյային ուղեկցեցին հյուրանոցի մասնավոր սրահ, որտեղ մասնագետների թիմն էր սպասում նրանց վերջնական նախապատրաստությունների համար։ Վարսահարդարները, դիմահարդարները նորաձության խորհրդատուն ապահովեցին, որ յուրաքանչյուր մանրուք կատարյալ լինի։ Երբ վերջապես պատրաստ տեսավ իրեն հայելու առաջ, Լուսինեն հազիվ ճանաչեց այն էլեգանտ կնոջը, որը նայում էր իրեն։ Մուգ կապույտ զգեստը ընդգծում էր նրա թուխ մաշկը, մուգ աչքերը, մինչդեռ նրբաճաշակ սանրվածքը շեշտում էր այն բնական գեղեցկությունը, որը տարիների ծանր աշխատանքը խամրեցրել էր։ Մամ, դու հիասքանչ ես, բացականչեց Սոֆյան, նույնքան շլացուցիչ իր մանկական տարբերակով նույն մոդելի մեջ։ Դռան զուսպ թակոցն ընդհատեց պահը։ Վահագնն էր, անթերի իր մուգ կոստյումով։ Տիկնայք, ժամանակն է։ Պարոն Մալխասյանը խնդրում է անձամբ ձեզ ուղեկցելու պատիվը սրահ։ Հյուրանոցի նախասրահում Արմենը սպասում էր։ Տեսնելով մոտեցող մորն ու դստերը, նրա հայացքում մի բան փոխվեց, անկեղծ հիացմունքի մի փայլ, որը չվրիպեց Լուսինեի ուշադրությունից։ Դուք բացարձակապես շլացուցիչ եք, անկեղծորեն մեկնաբանեց նա։ Սոֆյան փոքրիկ խոնարհում արեց, ինչպես սովորել էր էթիկետի դասերին, ինչը ժպիտ առաջացրեց Արմենի մոտ։ Շնորհակալ եմ հրավերի համար, պարոն, շնորհակալություն հայտնեց Լուսինեն, դեռս անհարմար զգալով իրավիճակից, բայց վճռական պահպանելու արժանապատվությունը։ Հաճույքն իմն է, պատասխանեց նա, թմեկնելով։ Այս գիշերը հիշարժան կլինի, խոստանում եմ։ Այն, ինչ նրանցից ոչ ոք չգիտեր, այն էր, որ Ռուզաննա Ավագյանը, հակառակ ցուցակից հեռացվելուն, օգտագործել էր իր կապերը, վերջին պահին հրավիրատոմս ձեռք բերելու համար։ Վճռական դիմակայելու Արմենին պաշտպանելու իր սոցիալական դիրքը, նա այդ պահին ուղղորդվում էր Ալեքսանդր հյուրանոց, չպատկերացնելով, թե ինչ է իրեն սպասվում։ Հյուրանոցի մեծ սրահը փայլում էր հարյուրավոր մոմերի բյուրեղյա ջահերի լույսի ներքո։ Հայաստանի միջազգային էլիտան շրջում էր երեկոյան զգեստներով, արվեստի, քաղաքականության, անխուսափելիորեն, ներկաների ու բացակաների մասին բամբասանքների զրույցների մեջ։ Արմեն Մալխասյանի մուտքը, Լուսինեի Սոֆյայի ուղեկցությամբ, անմիջապես աղմուկ առաջացրեց։ Տարիների մեջ առաջին անգամ էր, որ գործարարը, հայտնի իր մեկուսացմամբ կնոջ մահից հետո, հայտնվում էր ուղեկցությամբ։ Եվ ոչ թե մի սոցիալական տիկնոջ կամ հայտնի, այլ անհայտ կնոջ նրա դստեր հետ։ Ովքեր են նրանք, շշնջում էին հյուրերն իրար մեջ։ Հեղինեի հեռավոր բարեկամը։ Մինչ նրանք առաջ էին շարժվում սրահով, Արմենը ջանում էր Լուսինեին Սոֆյային ներկայացնել ներկա ամենակարևոր դեմքերին, միշտ անկեղծ հարգանքով, ակնածանքով։ Շատերի համար զարմանալիորեն, նա բնականորեն ժպտում էր, մի բան, որը նա հրապարակայնորեն չէր արել կնոջ կորստից հետո։ Պարոն նախարար, թույլ տվեք ներկայացնել Լուսինե Հովհաննիսյանին նրա դուստր Սոֆյային, ասաց նա, ողջունելով մի կարևոր քաղաքական գործչի։ Սոֆյան այն երիտասարդ պարուհին է, որն ինձ ոգեշնչեց այս տարի ընդլայնել հիմնադրամի կրթական ծրագիրը։ Լուսինեն ամեն ինչ դիտում էր հիացմունքի զգուշության խառնուրդով։ Նա զգում էր հետաքրքրասեր հայացքները, երբեմն բարյացակամ, երբեմն քննադատական, բայց մնում էր հանգիստ, ոգեշնչված այն բնականությամբ, որով Սոֆյան վերաբերվում էր իրավիճակին։ Սրահի մյուս կողմում Ռուզաննա Ավագյանը նոր էր ժամանել, գրելով շռայլ կարմիր զգեստ զարդեր, որոնք կարծես գոռում էին ուշադրության համար։ Նրա հայացքը սահեց միջավայրով, մինչ գտավ Արմենին, իր բացարձակ ցնցման համար, Լուսինեին Սոֆյային, նրա կողքին։ Չի կարող պատահել, մրմնջաց նա ինքն իրեն, զգալով, թե ինչպես է արյունը սառչում իր երակներում։ Վճռական դիմակայելու իրավիճակին, Ռուզաննան հատեց սրահը, ուղղվեց դեպի եռյակը։ Նրա դեմքը փոփոխվում էր ծանոթներին ուղղված ստիպողաբար ժպիտների զսպված զայրույթի արտահայտության մեջ, որը նա չէր կարողանում լիովին թաքցնել։ Արմեն սիրելիս, բացականչեց նա կեղծ սիրալիրությամբ մոտենալով։ Ինչպիսի հրաշալի անակնկալ։ Չգիտեի, որ այս գիշեր այստեղ կլինես։ Գործարարը դանդաղ շրջվեց, նրա դեմքն ընդունեց չեզոք քաղաքավարի արտահայտություն։ Ռուզաննա, չեմ հիշում, որ ձեզ տեսած լինեմ այս տարվա հյուրերի ցուցակում։
Օ, պետք է որ սխալ մունք լինի։ Վերջին պահին լուծեցի, պատասխանեց նա, հայացքը շեղելով դեպի Լուսինեն Սոֆյան։ Բայց ինչպիսի։ Արտասովոր զուգադիպություն։ Սա իմ նախկին տնտեսուհին չէ։ Եվ նրա սքանչելի դուստրը։ Վերին դիրքից խոսելու երեսանը ոչ ոքի ուշադրությունից չվրիպեց։ Լուսինեն զգաց, թե ինչպես է մարմինը պնդանում, բայց պահպանեց իր էլեգանտ կեցվածքը։ Բարի երեկո, տիկին Ավագյան, պատասխանեց նա արժանապատվությամբ։ Սոֆյան, ցուցաբերելով իր տարիքից ավելի հասունություն, պարզապես քաղաքավարի ժպտաց, առանց խոսք ասելու։ Ռուզաննան նորից շրջվեց դեպի Արմենը, միտումնավոր անտեսելով մորն ու դստերը։ Մենք պետք է խոսենք, Արմեն։ Հիփոթեքի, հովանավորության մասին որոշ թյուրիմացություններ, որոնք կարող են պարզաբանվել։ Շուրջբոլորի աղմուկը նվազել էր, մի քանի մոտակա հյուրեր վատ թաքցված հետաքրքրությամբ դիտում էին տեսարանը։ Հասարակության երկու նշանավոր դեմքերի բախումը, անհայտ կնոջ նրա դստեր առեղծվածային ներկայությամբ, խոստանում էր դառնալ երեկոյի թեման։ Արմենը թեթակի ժպտաց, կարծես սպասում էր այդ պահին։ Իրոք, Ռուզաննա, մենք շատ բան ունենք պարզաբանելու։ Եվ չկա ավելի լավ պահ, քան ներկան, ոչ էլ ավելի հարմար վայր, քան սա, պատասխանեց նա, նրբորեն բարձրացնելով ձայնը, որպեսզի շրջապատի բոլորը կարողանան լսել։ Սրահը, կարծես ենթարկվելով անտեսանելի հրամանի, աստիճանաբար լռեց։ Նվագախումբը նվազեցրեց ձայնը, զրույցները դադարեցին, բոլոր հայացքները ուղղվեցին դեպի միջավայրի կենտրոնում գտնվող փոքրիկ խումբը։ Դա այն պահն էր, որը Արմենը մանրակրկիտ պլանավորել էր, երկու աշխարհայացքների բախում, որը կորոշեր ոչ միայն Լուսինեի Սոֆիայի ճակատագիրը, այլ Մալխասյան հիմնադրամի իսկական իմաստը այսուհետ։ Ռուզաննան շատ ուշ հասկացավ, որ ընկել է ծուղակը։ Նրա դեմքը գունատվեց, երբ տեսավ Վահագնին, որը զգուշորեն մոտենում էր, ծրարը հանձնելով Արմենին։ Ինչպես կլինի, եթե սկսենք խոսել մի որոշակի արծաթե լուսանկարի շրջանակի մասին, առաջարկեց Արմենը ծրարից հանելով մի քանի լուսանկար։ Կամ գուցե այն իրական պատճառների մասին, որոնք հանգեցրին մի օրինակելի աշխատակցուհու անարդար ազատմանը։ Ալեքսանդր հյուրանոցի մեծ սրահը վերածվել էր լուր դատարանի։ Տասնյակ հայացքներ ուղղված էին կենտրոն, որտեղ Արմեն Մալխասյանը, Ռուզաննա Ավագյանը, Լուսինեն փոքրիկ Սոֆյան կազմում էին անհավանական քառյակ։ Օդում լարվածությունը գրեթե շոշափելի էր, ուժեղացված նվագախմբի հանկարծակի լռությամբ։ Չգիտեմ, թե ինչի մասին եք խոսում, պատասխանեց Ռուզաննան, փորձելով պահպանել հանգստությունը, թե ձայնի թե դողը մատնում էր նրան։ Արմենը զգուշորեն բարձրացրեց լուսանկարները, թույլ տալով, որ այդ պահին միայն նա տեսնի դրանք։ Այս պատկերները ցույց են տալիս, թե ինչպես եք դուք միտումնավոր թաքցնում արծաթե լուսանկարի շրջանակը, որը ժամեր անց կմեղադրեիք Լուսինեին գողանալու մեջ, բացատրեց նա հանգիստ, բայց հաստատակամ ձայնով։ Սրանք ձեր նախկին ամուսնու կողմից տեղադրված անվտանգության տեսախցիկների կադրերն են, որոնք շարունակում են աշխատել առանց ձեր իմացության։ Ռուզաննայի դեմքը տեսանելիորեն գունատվեց։ Նրա աչքերը թռան լուսանկարներից դեպի Արմենը, հետո Լուսինեն, վերջապես կանգ առնելով Սոֆիայի վրա, որը նրան դիտում էր դատողությունից զուրկ մանկական հետաքրքրասիրությամբ։ Սա անձնական կյանքի ներխուժում է, բողոքեց նա, մի քայլ հետ գնալով։ Դուք իրավունք չունեիք մուտք գործել այդ պատկերներին։ Իրականում, անվտանգության համակարգը օրինականորեն պատկանում է պարոն Էդուարդ Ավագյանին, որը սիրով թույլատրեց մուտքը, երբ իմացավ հանգամանքների մասին, հակադարձեց Արմենը։ Նա հատկապես հիասթափվեց, իմանալով, որ իր ընտանեկան ժառանգությունն օգտագործվում է մանրունգ դավադրությունների մեջ։ Ամենամոտ հյուրերը սկսեցին իրար մեջ մրմնջալ։ Զրույցի կտորները արագորեն տարածվում էին սրահով, ինչպես խռովված լճի վրա փոքրիկ համակենտրոն ալիքներ։ Լուսինեն տեսարանը դիտում էր արդարացման անհարմարության խառնուրդով։ Մի կողմից ճշմարտությունը վերջապես բացահայտվում էր, մյուս կողմից Ռուզաննայի հանրային նվաստացմանը ականատես լինելը, որքան էլ արժանի լիներ, նրան չէր բերում այն բավարարվածությունը, որը պատկերացնում էր։ Ինչու արեցիք դա, հարցրեց Արմենը, հայացքը հառելով Ռուզաննային։ Ինչու ոչնչացնել մի ազնիվ կնոջ հեղինակությունն ու ապրուստը։ Ինչ այդքան սարսափելի բան են ձեզ արել Լուսինեն կամ Սոֆյան։ Ռուզաննան շուրջը նայեց, հասկանալով, որ շրջապատված է դեմքերով, որոնք նախկինում հիանում էին իրենով, իսկ այժմ նրան դիտում էին աճող դժգոհությամբ։ Նրա խնամքով կառուցված աշխարհը փլուզվում էր իր աչքի առաջ։ Նա իր տեղը չգիտեր, վերջապես պատասխանեց նա, մատնացույց անելով Սոֆիային։
Այս աղջիկը ներխուժեց մի տարածք, որն իրենը չէր, մոտեցավ մարդկանց, որոնց չպետք է մոտենար։ Եվ դուք, շրջվեց նա դեպի Արմենը, դուք թույլ տվեցիք։ Պարեցիք նրա հետ, կարծես դա նորմալ լիներ։ Հաջորդած լռությունը խլացուցիչ էր։ Այդ խոսքերի դաժանությունը, լցված վատ քողարկված նախապաշարմունքով, ցնցեց նույնիսկ ամենապահպանողական ներկաներին։ Արմենը մի քայլ առաջ արեց, նրա արտահայտությունը հանգիստ, բայց վճռական էր։ Սոֆյա Հովհաննիսյանը սերժանտ Սարգիս Հովհաննիսյանի թոռնուհին է, բարգատրված ռազմական հերոս, որը փրկել է տասնյակ կյանքեր միջազգային մարդասիրական առաքելություններում։ Մի մարդ, որը հրաժարվել է պաշտոնի բարձրացումներից, ֆինանսական պարկներից, հավատարիմ մնալու իր խոնարհության ծառայության սկզբունքներին։ Նա նշանակալի դադար տվեց։ Մինչդեռ Լուսինեն այս օրինակելի մարդու դուստրն է, անխոնջ աշխատող նվիրված մայր, որն իր դստերը սովորեցնում է արժեքներ, որոնք, ցավոք, հազվադեպ են դարձել մեր սոցիալական շրջանակներում։ Որոշ տարեց հյուրեր գլխով արեցին, ճանաչելով սերժանտի անունը, ում հեղինակությունը սերունդներ էր հատել։ Ինչ վերաբերում է Սոֆյայի տեղին, շարունակեց Արմենը, նա այն գիշեր հենց այնտեղ էր, որտեղ պետք է լիներ։ Ձեռք մեկնելով մեկին, ով կարծես թե կարիք ուներ, առանց մտահոգվելու սոցիալական կարգավիճակի կամ արտաքինի մասին։ Մի ժեստ, որը ներկա շատ մեծահասակներ լավ կանեին սովորեին։ Ռուզաննան զգաց տասնյակ մարդկանց հայացքը, որոնց մինչ մի քանի րոպե առաջ համարում էր իր հավասարները։ Այժմ նրանց աչքերում տեսնում էր մերժումից ավելի վատ բան՝ խղճահարություն։ Դուք կզղջաք դրա համար, Արմեն, սպառնաց նա հուսահատության վերջին ակտով։ Չեք կարող ինձ այսպես նվաստացնել, սպասել, որ հետանքներ չլինեն։ Գործարարը թեթակի ժպտաց, առանց չարության հետքի։ Հետանքներն արդեն ընթացքի մեջ են, Ռուզաննա։ Ձեր առանձնատան հիփոթեքը ձեռք է բերվել Մալխասյան բանկի կողմից, ամբողջական աուդիտը բացահայտել է անկանոնություններ վճարումների եկամուտների հայտարարագրերի մեջ։ Օրինականորեն, դուք ունեք 90 օր իրավիճակը կարգավորելու կամ պարտքի բռնագանձմանը դիմակայելու համար։ Չեք կարող դա անել։ Իրականում, կարող եմ։ Սա պարզապես բիզնես է, ոչինչ անձնական, պատասխանեց նա, թե բոլորը գիտեին, որ դա իրականում շատ անձնական էր։ Բայց ես պատրաստ եմ այլընտրանք առաջարկել։ Ռուզաննան կկոցեց աչքերը կասկածամտորեն։ Ինչ այլընտրանք։ Հանրային ներողություն հիմա, բոլորի առաջ, որին կհետի պաշտոնական ներողություն Լուսինեից Սոֆյայից։ Դրա դիմացը Մալխասյանը հիմնադրամը կստանձնի ձեր պարտքը բանկի հանդեպ, թույլ տալով ձեզ պահպանել սեփականությունը։ Սրահում մրմունջներն ուժեղացան։ Առաջարկը միաժամանակ առատաձեռն նվաստացուցիչ էր, Ռուզաննայի հպարտության վերջնական փորձություն։ Երկար պահ նա անշարժ մնաց, ինչպես մարմարե արձան իր շքեղ կարմիր զգեստով։ Նրա աչքերը սահեցին իր պատասխանին սպասող ամբոխի վրայով, վերջապես կանգ առնելով Սոֆյայի վրա, որը նրան դիտում էր առանց թշնամանքի, պարզապես մանկական հետաքրքրասիրությամբ։ Ներքին հակամարտությունը տեսանելի էր նրա դեմքում։ Հրապարակայնորեն խոստովանել, որ դավադրություն է սարքել տնտեսուհու դեմ, կործանարար կլիներ իր հեղինակության համար, բայց առանձնատունը կորցնելը կնշանակեր իր սոցիալական կարգավիճակի վերջնական ավարտը։ Ես… Սկսեց նա դողացող ձայնով։ Ես չեմ կարող։ Առանց նախադասությունն ավարտելու, նա շրջվեց արագ քայլեց դեպի ելքը, ապշած հայացքների ներքո։ Նրա կարմիր ուրվագիծը փոքրացավ, մինչ անհետացավ սրահի դռների հետում, իր հետում թողնելով ոչ միայն սոցիալական միջոցառում, այլ կեղծ արտաքինի վրա խնամքով կառուցված մի ամբողջ կյանք։ Լռությունը տեց մի քանի վայրկյան, որին շուտով փոխարինեց մեկնաբանությունների ենթադրությունների աճող աղմուկը։ Արմենը շրջվեց դեպի Լուսինեն Սոֆյան, անկեղծ ցավի արտահայտությամբ։ Ցավում եմ, որ ստիպված էիք ականատես լինել դրան, անկեղծորեն ասաց նա։ Իմ մտադրությունը չէր գիշերը ներկայացման վերածել։ Լուսինեն գլխով արեց, հասկանալով։ Երբեմն ճշմարտությունը պետք է բացահայտվի, նույնիսկ եթե ցավոտ կերպով։ Այդ պահին Սոֆյան թեթակի քաշեց Արմենի ձեռքը։ Պարոն Արմեն, հիմա կարող ենք պարել, հարցրեց նա այն բնականությամբ, որը միայն երեխաներն ունեն, կարծես վերջին րոպեների տրավմատիկ իրադարձությունները տեղի չէին ունեցել։ Անսպասելի խնդրանքը անկեղծ ժպիտ առաջացրեց գործարարի մոտ։ Ոչինչ ինձ ավելի մեծ հաճույք չէր պատճառի, օրիորդ Սոֆյա։ Նվագախմբին զուսպ ժեստ անելով, որն անմիջապես վերսկսեց մի մեղմ վալս, Արմենը Սոֆյային ուղեկցեց պարահրապարակի կենտրոն։
Ինչպես առաջին անգամ դպրոցական պարահանդեսին փոքրիկը զարմանալի հմտությամբ առաջնորդում էր քայլերը, մինչդեռ հզոր գործարարը հետում էր, թույլ տալով իրեն մաքուր ուրախության մի պահ։ Հյուրերը հիացմունքով դիտում էին, ոմանք նույնիսկ զուսպ ծափահարում էին։ Պատկերն իր պարզության մեջ հզոր էր։ Մի մարդ, որը կորցրել էր այն ամենը, ինչն իսկապես կարող էր, վերագտնում էր ուրախությունը մի երեխայի անմեղության միջոցով։ Լուսինեն զսպված հուզմունքով դիտում էր տեսարանը, երբ զգաց, որ ինչ-որ մեկը մոտենում է։ Վահագնն էր, Արմենի անվտանգության պետը։ Տիկին Հովհաննիսյան, պարոն Մալխասյանը խնդրեց, որ սա ձեզ հանձնեմ, երբ հարմար պահը գա, ասաց նա մեկնելով մի ծրար։ Հետաքրքրված, Լուսինեն բացեց ծրարը, գտնելով Մալխասյան հիմնադրամի վերնագրով պաշտոնական պայմանագիր։ Կարդալու ընթացքում նրա աչքերը լայնացան զարմանքից։ Դա աշխատանքի առաջարկ էր։ Ոչ թե որպես մաքրուհի, խոհարար կամ տնտեսուհի, գործառույթներ, որոնք նա կատարել էր ամբողջ կյանքում, այլ որպես հիմնադրամի նոր ծրագրի համակարգող, ուղղված զինվորական վետերանների ընտանիքներին։ Առաջարկվող աշխատավարձը մի քանի անգամ գերազանցում էր այն, ինչ նա երբեք ստացել էր, ներառյալ այնպիսի արտոնություններ, ինչպիսիք են առողջության ապահովագրությունը, մասնավոր կենսաթոշակը, ամենակարևորը, լրիվ կրթաթոշակ Սոֆիայի ուսման համար ցանկացած հաստատությունում, որը նա կընտրեր։ Նա լուրջ է ասում, անհավատալիորեն հարցրեց նա Վահագնին։ Պարոն Մալխասյանը երբեք իր կյանքում ավելի լուրջ չի եղել, պատասխանեց անվտանգության պետը հազվագյուտ ժպիտով։ Նա ձեր մեջ ճանաչեց այն որակները, որոնք ամենաշատն է գնահատում։ Ազնվություն, ուժ հաղթահարելու կարողություն։ Հիմնադրամին այդ որակներն ավելի շատ են պետք, քան հայտնի ազգանունները կամ սոցիալական կապերը։ Մինչ նա ընկալում էր տեղեկությունը, Լուսինեն դիտում էր Արմենին, Սոֆիային, որոնք ավարտում էին պարը։ Գործարարը պաշտոնապես խոնարհվեց աղջկա առաջ, որը պատասխանեց նրբագեղ ռերանսով, առաջացնելով ներկաների ինքնաբուխ ծափահարությունները։ Վերադառնալով դեպի Լուսինեն, Արմենը տարբեր էր թվում։ Ոչ միայն այն ժպիտների համար, որոնք նա այժմ ավելի հեշտությամբ էր նվիրում, այլ իր քայլերի թեթության հայացքի կենդանության համար, որոնք բացահայտում էին երկարատ հուզական թմրությունից արթնացող մարդու։ Տեսնում եմ, որ Վահագնը ձեզ հանձնել է իմ առաջարկը, մեկնաբանեց նա, նկատելով պայմանագիրը նրա ձեռքերում։ Հուսով եմ, որ լրջորեն կքննարկեք։ Ինչու՞, ուղիղ հարցրեց Լուսինեն։ Ինչու ես։ Արմենը նայեց Սոֆիային, որն այժմ ոգորված զրուցում էր մի հայտնի դաշնակահարի հետ, թաղամասի հկում իր երաժշտության դասերի մասին։ Որովհետև ձեր դուստրն ինձ սովորեցրեց, որ խիզախությունը վախի բացակայությունը չէ, այլ չնայած դրան գործելը։ Որովհետև դուք արժանապատվություն ցուցաբերեցիք այնպիսի հանգամանքներում, որոնք կկոտրեին ավելի թույլ մարդկանց։ Եվ որովհետև նա դադար տվեց, խնամքով ընտրելով բառերը, Հեղինեն, իմ կինը, միշտ ասում էր, որ մեր հիմնադրամը պետք է կառուցվի մարդկանց կողմից, որոնք գիտեն ինչպես դժվարությունը, այնպես էլ հաղթահարումը։ Տեսությունն առանց պրակտիկայի դատարկ է։ Լուսինեն մի քանի վայրկյան նայում էր պայմանագրին, խորելով այն անսպասելի շրջադարձերի մասին, որոնք կյանքը նրան մատուցել էր վերջին շաբաթներին։ Չգիտեմ, թե արդյոք որակավորված եմ նման պաշտոնի համար, անկեղծորեն խոստովանեց նա։ Դուք ունեք միակ որակավորումը, որն իսկապես կարող է, բնավորություն, համոզված պատասխանեց Արմենը։ Մնացածը կարելի է սովորել։ Այդ գիշեր, մինչ Երանը փայլում էր աստղալից երկնքի տակ, երեք խորապես տարբեր կյանքեր միավորվեցին նոր ուղղությամբ։ Սոֆիան իր մանկական իմաստությամբ դարձել էր մի փոխակերպման կատալիզատոր, որը նրանցից ոչ ոք չէր կարող կանխատեսել։ 6 ամիս անց Մալխասյան հիմնադրամի գրասենյակը Երանում եռում էր գործունեությունից։ Զինվորական վետերանների ընտանիքների համար նոր ծրագիրը, որը ղեկավարում էր Լուսինեն, անմիջապես հաջողություն էր գրանցել, գրավելով ազգային միջազգային ուշադրություն։ Իր էլեգանտ, բայց անպաճուճ գրասենյակում Լուսինեն ավարտում էր տեսակոնֆերանսը Պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ։ Նրա կողքին սերժանտ Սարգիսի լուսանկարը պատվավոր տեղ էր զբաղեցնում, Սոֆիայի լուսանկարի շրջանակի հետ միասին, որտեղ նա Աբովյանի դպրոցի համազգեստով էր, որտեղ այժմ սովորում էր լրիվ կրթաթոշակով։ Անջատելով զանգը, նա նկատեց Արմենին, կանգնած դռան մոտ, որը նրան դիտում էր զուսպ ժպիտով։ Տպավորիչ էր, թե ինչպես նվաճեցիք գեներալ Թորոսյանի աջակցությունը ընդամենը մեկ հանդիպման մեջ, մեկնաբանեց նա, ժեստով հրավիրվելուց հետո ներս մտնելով։ Ես տարիներ շարունակ փորձում եմ նրա հետ հանդիպում կազմակերպել։ Լուսինեն ժպտաց, արդեն սովոր իր նոր դերին այն մասնագիտական ու ընկերական հարաբերություններին, որոնք զարգացրել էր գործարարի հետ։
Գեներալը ծառայել է հորս հետ։ Ասաց, որ Սարգիս Հովհաննիսյանի ցանկացած դուստր արժանի է լսված լինելու։ Արմենը գլխով արեց, նստելով նրա սեղանի դիմացի աթոռին, սոցիալական դերերի նշանակալի շրջում, որը հետաքրքիր է, բնական էր թվում երկուսի համար էլ։ Սոֆյան խնդրեց հաստատել ձեր ներկայությունը հաջորդ շաբաթ օրվա դաշնամուրի համերգին, ասաց նա, զգուշորեն նայելով օրակարգին։ Ըստ երույթին, ես պատվավոր հյուրն եմ։ Նա անդադար փորձում է այն երաժշտությունը, որը պետք է նվագի ձեզ համար, պատասխանեց Լուսինեն։ Ասում է, որ դա հատուկ անակնկալ է։ Նրանց միջ հարմարավետ լռություն տիրեց։ Դա այլս առաջին հանդիպումների անհարմար լռությունը չէր, այլ երկու մարդկանց կիսված լռությունը, որոնք, չնայած արմատապես տարբեր ծագմանը, գտել էին անկեղծ կապի կետեր։ Լսեցի, որ Ռուզաննա Ավագյանը վաճառել է առանձնատունը տեղափոխվել Պորտուգալիա, վերջապես մեկնաբանեց Լուսինեն։ Այո, այն բանից հետո, երբ մերժեց հիմնադրամի առաջարկը, այլ ընտրանք չուներ, քան վաճառել սեփականությունը, պարտքերը մարելու համար, հաստատեց Արմենը։ Ճակատագրի հեգնանքով, գնորդը Էդուարդն էր, նրա նախկին ամուսինը։ Նա մտադիր է այդ վայրը մշակութային կենտրոնի վերածել։ Լուսինեն խորեց ճակատագրի ոլորապտույտ ուղիների մասին։ Նա ուրախություն չէր զգում Ռուզաննայի դժբախտության համար, այլ միայն հանգիստ գիտակցում, որ, ինչպես հայրը միշտ ասում էր, կյանքն իր ձն ունի ամեն ինչ հավասարակշռելու։ Գրասենյակից դուրս ուրախ ձայները ազդարարեցին Սոֆյայի ժամանումը, որը նոր էր վերադարձել դպրոցից։ Աղջիկը, այժմ գրեթե 11 տարեկան, ներս մտավ էներգիայի փոթորկի պես, դեռ Հաքին Աբովյանի դպրոցի անթերի համազգեստը։ Մամ… Պարոն Արմեն, բացականչեց նա, տեսնելով նրանց։ Գուշակեք։ Ինձ ընտրել են դպրոցը ներկայացնելու մաթեմատիկայի հանրապետական օլիմպիադայում։ Լուսինեն ոտքի կանգնեց, գրկելու դստերը, մինչդեռ Արմենը նրան դիտում էր անկեղծ հպարտությամբ։ Սոֆյան ծաղկել էր վերջին ամիսներին, ոչ միայն ակադեմիական, այլ ինքնավստահության հասունության առումով, երբեք չկորցնելով իրեն բնորոշ անկեղծությունն ու բարությունը։ Սա տոնելու առիթ է, հայտարարեց Արմենը։ Ինչ կասեք ճապոնական ռեստորանում ընթրիքի մասին, որը դու այդքան սիրում ես։ Սոֆյան ծափ տվեց, ոգորված, բայց շուտով զսպեց իրեն, ընդունելով կեղծ լուրջ արտահայտություն։ Միայն եթե կարողանանք նա տիկին Անահիտին հրավիրել։ Ես խոստացել եմ, որ մի օր նրան կտանեմ սուշի փորձելու։ Լուսինեն Արմենը զվարճացած հայացքներ փոխանակեցին։ Սա բնորոշ էր Սոֆյային, միշտ մտածել ուրիշների մասին, նույնիսկ անձնական հաղթանակների պահերին։ Իհարկե, համաձայնեց Արմենը։ Վահագնին կուղարկեմ նրա հետից։ Մինչ Սոֆյան շտապ դուրս էր գալիս հագուստը փոխելու, Լուսինեն Արմենը մնացին գրասենյակում, խորելով իրենց կյանքի փոխակերպման մասին վերջին ամիսներին։ Գիտեք, երբեմն մտածում եմ, ով ում օգնեց այս ամբողջ պատմության մեջ, մտածկոտ մեկնաբանեց Արմենը։ Լուսինեն ժպտաց։ Գուցե մենք բոլորս օգնել ենք միմյանց, տարբեր ձերով։ Նրա հետի պատին մի նոր տեղադրված նկար ցուցադրում էր այն արտահայտությունը, որը դարձել էր հիմնադրամի նոր ծրագրի կարգախոսը, խոսքեր, որոնք սերժանտ Սարգիսը սովորաբար կրկնում էր Սոֆյայի համար։ Իսկական խիզախությունը ձեռք մեկնելն է, երբ վախենում ես։ Իսկական ազնվականությունը, արժեքը ճանաչելն է արտաքինից անդին։ Այդ գիշեր, մինչ նրանք սուշի էին համտեսում Երանի էքսկլյուզիվ ռեստորաններից մեկում, միլիարդատեր գործարար, նախկին տնտեսուհի, այժմ գործադիր տնօրեն, վաղահաս երեխա թաղամասի մի տարեց կին, ով նրանց դիտեր, կտեսներ ոչ թե այն անհավանական սոցիալական համադրությունը, որը նրանք կազմում էին, այլ մի բան շատ ավելի հազվագյուտ թանկարժեք։ Մարդիկ, որոնք գտել էին միմյանց մեջ իրենց լավագույն կողմերը։ Եվ երբ Սոֆյան, մի ծիծաղի մյուսի մեջ, հարցրեց Արմենին, թե արդյոք կարող են նորից ապրել, ինչպես պարահանդեսին, նա առանց տատանվելու համաձայնեց։ Ռեստորանի մեջտեղում, հետաքրքրասեր հայացքների ներողամիտ ժպիտների ներքո, կայսրություն ղեկավարող տղամարդը նրա կյանքը փոխած աղջիկը պտտվեցին մի պարզ անկեղծ բարի մեջ, տոնելով ոչ միայն անհավանական ընկերությունը, այլ լիարժեք, խիզախությամբ բարությամբ ապրելու ուրախության վերագտնումը։ Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Սոֆյայի Արմենի պատմությունը հուզեց ձեր սրտերը, ցույց տալով, թե ինչպես կարող են խիզախության բարության ժեստերը փոխակերպել ամբողջ կյանքեր։ Մարդկային հոգին իր բազմաթիվ չափումներով ուսումնասիրող այլ պատմությունների համար մենք պատրաստել ենք հատուկ երգացանք, որը կարող եք գտնել, սեղմելով էկրանի ձախ կողմում գտնվող հղմանը։ Եթե այս հաղթահարման նոր սկիզբների պատմությունը ձեզ հուզեց, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, դրեք այն հատուկ հավանումը, որը մեզ ոգեշնչում է շարունակել։
Մեկնաբանություններում կիսվեք նա ձեր սեփական պատմություններով այն հանդիպումների մասին, որոնք փոխել են ձեր կյանքը։ Մենք սիրում ենք ծանոթանալ մեր ունկնդիրների փորձառություններին։ Եվ հիշեք, երբեմն ամենապարզ ժեստերն են կրում մեր շուրջը աշխարհը փոխակերպելու ուժը։